Նվերը նվերի հետևից։ Էլի էս նույն տեքոր կնիկս գնացել է հանգստանալու, տեքոր կնկա չի մոռացել։ Ճիշտն ասած, զարմանում եմ այտենց տեքոր կնիկների վրա, բայց իմ տեքոր կնիկը յուրահատ։ Ցույց տան ինձ ինչ ա բերել, որ ես կոֆե խմեմ։ Բացեցի։ Էստեղ չիպս, ես սիրում եմ իրիկունները գլուխս ուտեմ, կինո նայեմ։ Էստեղ կլուբնիկներ, շատ համով ա, հեսա մի հատ սուրճ եմ դնելու ու վայելեմ։ Ինչ որ թիթիզ բան սիրում եմ, քաղցր բաներ։ Էս երևի բոլորիդ հայտնի ա, արդեն շատ մարդիկ կկռա, հեշ ու շատ համով ա։ Էս էլ մարմալադ, գիտի տեքոր կնիկը ինչ ա սիրել, իր Ալֆրեդը։ Սկզբից բացեցի, չհասկացա ինչ ա, հետո հասկացա, որ թութու լավաշ ա, մանգոյով, անպայման կփորձեմ, մի հատ էսի տեսնենք ինչ ա։ Նվերներ շատ եմ սիրում բացել։ Էս մեկը խուրմա ա, էս հոր կնիկ իմունիտետը տնկել ա։ Մի հատ խուրմա կեր, էս ինչ լավն ա էս սրանց խուրման։ Թող իմունիտետը բարձրանա, բայց կյուտ ա։ Շատ համով ա, շատ։ Մարդկա համ ուտում եմ, համ խոսում եմ։ Ջղայնանում ա, բայց դե, էս էլ ա շատ համով շոկոլադ։ Է որ քարերի նման ա, ոնց որ ինքը քար լինի, բայց կոնֆետներ։ Էդի Հայաստանում էլ կա, բոլորից ծանոթ ա։ Գրիչ, իմիջիայլոց ասեմ, ես գրիչների կոլեկցիա ունեմ։ Էս չեմ իմանում ինչ ա, երևի կրեմ ա։ Էս երեխեքը շատ են սիրում, ես էլ եմ սիրում։ Մագնիս։ Է, բոլորը որ գնում են մագնիսներ են բերում, բայց տեքորս կնիկը մենակ մագնիս չի բերել։ Մնացած համողություններն էլ ա։ Ժողովուրդ ջան, մրգեր կան, որ ես չեմ իմանում, ով գիտի որ տակը գրեք, սա ինչ ա, անկեղծ ասած չեմ իմանում ինչ ա։ Էս մյուսը նարնջի ա նման, էլի անունը չգիտեմ, բայց մի հատ փորձեմ։ Շատ համով ա, նման ա լիմոնի, նարնջի, բայց անունը չգիտեմ, գրեք տակը։ Այս մյուսը չգիտեմ ինչ ա, սա էլ գրեք անունը։ Էստեղ լիմոն կա, մանգո ա թե ավոկադո, չգիտեմ, բայց հեսա կկտրեմ կիմանամ։ Մանգո ա շատ նման, համ ավոկադոյի, որ ասեմ հայկական մրգեր եմ սիրում։ Բայց ամեն դեպքում էս էլ եմ սիրում, էս է։ Էլի նվեր, նվերների շարքում։ Բումաժնիկ, տեսեք տեքորս կնիկը ինչ ա բերել։ Բումաժնիկ, որ մեջը միշտ փող դնեմ, դոլարներ, եվրոներ, ընտիր ա, ապրի տեքորս կնիկը։ Այս էս տեքոր կնիկ, ով ունի, մի հատ գրեք։